ամենամաս։ Եվ ինչքան շուտ գիտակցես այս պարզ ճշմարտությունը, այդքան մեր բոլորի շահերից է բխում։ Այստեղ թող օկտագոններին ուղարկի, թող նեհատել նկարեն վերևից, թող հաշվեն, թե ինչքան մարդ է այստեղ հավաքվել այսօր, չնայած նրան, որ այս մեկ շաբաթվա ընթացքում դուք ձեր իշխանությունները փորձեցին անցած միտինգի մասնակիցներին մեկ առ մեկ տեսնել, սպառնալ, կաշառել, այո, ձեզ հաջողվեց որոշ խմբերի, որոշ չայի խմբերի, ես չգիտեմ կարող եք կաշառել կոպիտ հնչի, բայց լավ, այսպես ասեմ, բավարարել իրենց պահանջները և իրենց այնպես անել, որ այսօր չմիանան այս ակցիային, բայց արայի, հասկացեք, ժողովուրդը չի ուզում, որ ձեր ազգատար հակահայ չափորոշները կյանքի կոչվեն, և սա է խնդիրը, դուք կարող եք մեզ բոլորիս մինչ որ մի կերպ ենպես անել, որ մենք չհասնենք այս հրապարակ, բայց նրանով այս պահանջը չի վերանալու, ընդ հակառակը գնալով այն հազարավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիների համախմբելու այս հրապարակը, ես հավատացեք, այս հրապարակից դուրս է գալու այս պայքարը, եթե արայի դու շարնակես էշի նման համառել, արայի դու պետք է հերանաս, արայի դու պետք է հիշես, որ ժողովրդի պահանջով ես դու դարձել նախարար, ժողովրդի ձայնով, այսօր այդ դու ժողովուրդը պահանջում է, արայի հերացիշ, հերացիշ անուն մեր երեխաների, արայի այստեղ հավաքվածները մի նպատակ ունեն, պահպանել մեր ազգայինը, մեր հայկականը, ուրիշ այլ նպատակ մենք չունենք, ուրեմն ես այսօր կկարդամ հայկական արժեքների պաշտպանության կանգ հասարակական նախաձեռնության հայտարարությունը, հայկական արժեքների պաշտպանության կանգ հասարակական նախաձեռնությունը արձանագրելով, որ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար տխրահռչակ Արայիկ Հարությունյանը շարունակում է արհամարել ժողովրդի պահանջները, չի ներկայացնում հրաժարական, շարունակում է ապազգային չափորոշիչների պարտադրումը, արձանագրելով նաև, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը չի հրաժարվում արտակարգ իրավիճակի պայմաններում ժողովրդին պարտադրված Լանզարոտեի կոնվենցիայից, մենք կամքի անդամները, կամքի համակինները, գաղափարական դաշնակիցները, տասնյակ ՀԿ-ներ, ինչպես նաև այսօրվա բողոքի հանրահավաքին մասնակցող բոլոր հայրենակիցներս հայտարարում ենք, չենք հանդուրժելու բաց հասարակության հիմնադրամի և նրա կողմից ֆինանսավորվող գործիչների կողմից Հայաստանի կառավարությանը պատանդ վերցրած լինելու ակնառու փաստը, մենք չենք համակերպվելու այս փաստի հետ, մենք չենք համակերպվելու, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է գերի վերցված լինեն օտար երկրյա կազմակերպությունների կողմից, մենք չենք համակերպվելու, մենք ազատագրելու ենք, մենք ազատագրելու ենք, մենք չենք հանդուրժելու հայկական ավանդական արժեքների, հայ դպրոցի, հայ եկեղեցու, հայ ընտանիքի, հայ կնոջ և հայ երեխաների նկատմամբ հայտարարված համատարած պատերազմը, ուստի այս հրապարակից հորդորում ենք Հայաստանի Հանրապետության ուժայի և իրավապահ մարմիններին, նաև խոսքը ձեզ է վերաբերվում, օր առաջ ձեր բազատվել ձեր համակարգերն ներթափանցած սորոսական գործակալներից, պահանջում ենք պարետապան ղեկավար Տիգրան Ավինյանից զերծ մնալ համավարակի պատճառաբանությամբ մեր ապագա հանրահավաքներն արգելելու հնարավոր ցանկությունից, պահանջում ենք վարչապետ Փաշինյանից անհապաղ աշխատանքից հեռացնել սորոսական ծրագրերին ծառայող բոլոր պաշտոնյաներին, նրանց թվում տխրահռչակ Արայիկ Հարությունյանին, Արայիկ հերացիր, Արայիկ
հնարավոր բոլոր միջոցներով բացահայտել, դատապարտել եւ արգելել սորոսականների գործողությունները մեր հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում։ Մեր պայքարը շարունակվում է, մեր ընթացքն անկասելի է, մեր հաղթանակն անխուսափելի է։ Մենք կերտելու ենք հզոր Հայաստան, կամք, համախմբում, հաղթանակ։ Հոնարում եմ ձեր բոլորի աչքը, շնորհակալություն, այսքան։